Հայկական հեռուստադիտող բարեկամներ, առաջիկա օրոպեներին առաջարկում եմ փարթի լուրեր։ Ժամանցային միջոցառումները կամ ինչպես ընդունված է ասել փարթիները հայկական իրականությունում նոր մշակույթ են։ Երաժշտասեր հասարակությունը եւ հատկապես երիտասարդությունը ամենուր շտապում է մասնակցել դիսկո փարթիների։ Պիտի խոստովանեմ, որ չեմ հիշում, թե վերջին անգամ մեզանում երբ է կազմակերպվել փարթի, սակայն կարևոր է այն հանգամանքը, որ այսօրվա փարթին չի զիջելու ոչ լողավազանով, ոչ էլ պարահարապարակով։ Բարեկամներ, յուրաքանչյուր փարթի ունենում է իր թեմատիկան, հրավիրվում են հատուկ հյուրեր, այնպես որ բոլոր մանրամասները փորձենք պարզել կազմակերպիչներից եւ հատկապես Լիրա Քոչարյանից։ Ողջույն։ Ողջույն։ Բարևում եմ։ Տեսնում եմ, որ տրամադրությունը հրաշալի է եւ հետաքրքրում է, թե ինչ աշխատանք է անհրաժեշտ եղել, որպեսզի այս մթնոլորտը ստեղծվի, որովհետեւ գիտեմ, որ մեզանում երբևիցե, եթե չեմ սխալվում, փարթի չի նախաձեռնվել։ Առաջին հերթին ցանկություն, մեծ ցանկություն, որտեղ կազմակերպել է ամեն ինչ մեր պայմաններում, այդքան էլ հեշտ չի, բայց պարզվում է հնարավոր է։ Երկրորդը թեմա, դու ճիշտ էր Լյանա, թեմա, եւ մենք ունենք թեմա, ես ասում եմ շարունակությունն է մեր տոնի, եւ շեշտերը, որը դրված են դրոշներով, եւ մի հատ էլ առավել հետաքրքիր բան, որ ամառը վերջանում է, եւ եկեք շտապենք, օգտվենք ամառվա հաճույքի կամ հիշողություններից։ Փարթի ասվածը նոր մշակույթ հայկական իրականությունում եւ Արցախում հատկապես։ Ինչ է կարծում, սա կվերածվի ավանդույթի։ Մեր փարթիները մի քիչ պիտի տարբերվեն աշխարհի մյուս փարթիներից, որ մենք ունենանք փարթիների ворջում մեր դեմքը։ Սա առաջի փորձն է, երկրորդ մենք աշխատենք անպայման դանել Դավիթի արտացոլված լինայև երաշության մեջ, նաև կազմակերպչական շատ բաների մեջ, ցանկալին այն է, որ կրեատիվ ինչ-որ երաշություն լինի, որը հենց մերն է, եւ ես հաշվում եմ, որ դա հիմնված պիտի լինի Ղարաբաղյան թեմաների, ֆոլկլորի, դա շատ հետաքրքիր եւ հնարավոր բան է։ Ու հուսով եմ, որ թիմզեբիցի հետ, Արժոմ Ակոպյանի հետ եւ մեր երաշների հետ մենք դա կանենք հետագայում։ Գիտե որ այսօր հատուկ հյուրեր են ժամանել Արցախ, ովքեր են եւ ինչ հետաքրքիր անակնկալներ են սպասվում փարթիի մասնակիցներին։ Հյուրերը շատ հետաքրքիր են եւ կարող են մյուս անգամ լինել եւ ավելի հետաքրքիր եւ ավելի շատ։ Ուղակի ժամանակի էլի եմ ասում եւ հնարավորությունների խնդիր է։ Շատ հետաքրքիր եւ Արցախին սիրահարված հյուրեր ունենք։ Առհասարակ, երբ կազմակերպում է փարթին, երեկույթը միշտ խոսում է այն մասին, որ փարթին կարծես ինտելեկտուալ երիտասարդության համար չէ, այսօր ես համոզվում եմ հակառակում, որովհետեւ այստեղ հավաքված է երիտասարդության սերուցքը եւ հատկապես երաժշտասեր հասարակությունը։ Մենք ուրախ ենք դրա համար եւ ցանկանում ենք, որ նման փարթիները օրինակ ծառայեն, որ քիչ-քիչ երիտասարդությունը հասկանա ինչպես կարելի է հանգստանալ, լիցքաթափվել ամենաճիշտ, ամենագեղեցիկ ձևով։ Եվ միգուցե սա սկիզբը կդառնա, որ օրինակ դպրոց ավարտելու երեկույթները կամ հարսանիքները մի քիչ փոխեն ձևը, դառնան ավելի ցիվիլ, ավելի հետաքրքիր, ավելի իմաստով լի։ Մենք ուղղակի փորձում ենք ցույց տալ, որ կասա եւ կասա, դուք ինքներդ ընտրեք։ Ովքեր են աջակիցները այս հետաքրքիր նախաձեռնության։ Մշակույթի նախարարությունը, ես ասացի, որ մենք սա հասկանում ենք որպես տոնի շարունակություն, եւ շատ լավ է, որ նախարարությունը եւ Նարինե Աղաբալյանը անձամ մոգնեց եւ աջակցեց մեզ։ Եվ այս հրաշալի համալիրը, որը հրաշալի է եւ անունով, եւ աշխատողների մեզ վերաբերմունքով։ Բոլորին բարի ժամանց երևի։ Ձեզ էլ շնորհակալություն եւ մասնակցեք փարթին։ Բարեք։ Բարեք։
Փարթի շատ կարևոր հերոսին ենք մոտենում այս պահին, DJ Gringo-ին, աշխատում եք, բայց մի քանի վայրկյան, մի քանի րոպե պետք է ընդատենք ձեր աշխատանքը։ Դրամատրությունը կապահովում, ինչը շատ լավ է, բայց փորձենք բարձել, թե ինչ է սպասվում այսօր, այս երեկ։ Համերգային ծրագիրա լինելու, հյուրեր ունենք, երկելու են, էլի ակումբային երկերա լինելու, որպեսի պարեն մարդիկ, նաև կաղենային, ու այդ համերգային ծրագրից հետո նոնստոպ երաժշտությունը շարունակվելու է մինչև վերջ։ 5-րդ ելույթն է արդեն եւ կարծում եմ սա առաջին փարթին է Արցախում։ Դե այսպես մասշտաբային հենց չի եղել, էլի ոչ մի բան։ Համերգային ծրագրով այսքան հյուրերով, լողավազանով լիքը առավելություններ կան։ Փարթի առանցքվորն է DJ-ի համար։ Ամենակարևորը պետքա հենց տրեյկեր ընտրես, որ մարդկանց դուր գա։ Թեման կարծում եմ պարզ է փարթիի եւ սա ինչ որտեղ չի պարտավորեցնում կամ սահմանափակում կամ գուցե տալիս է առավել ազատություն։ Չէ, կապ չունի։ Ընդհանրապես կապ չունի, կարևորը բարեն մարդիկ։ Արդին իսկապես հետաքրքիր ձևով զարգացում է ապրում, ժամանում են հյուրերը, ժամանում են Ստեփանակերտյան հյուրերը եւ հատկապես այս պահին իմ զրուցակիցները ժամանել են Ուկրաինայից եւ դիսկո պարտիի հատուկ հյուրերից են։ Добрый вечер, Игорь. Здравствуйте. Как вам Карабах? Вы знаете, я как бы даже не ожидал, что так будет интересно и хорошо. В Арцахе, конечно, первый раз. Талантливые девчонки, хорошо поют, акапельно спели на нашем языке, на армянском. Как вам удается вот это все? Девчонки очень много работают над собой, как бы постоянно себя каким-то образом усовершенствуют. Go garunne aiteris kanchumesits zarerits kanchumesits haraba. В этом году Анастасия будет представлять на Евровидении песню арцахского автора. Мы просто работали над этой песней где-то в течение полугода по скайпу. Общались, какие-то видения были наши, какие-то видения были Артема. Очень много большого позитива от того, что здесь очень правильно, очень хорошо относятся к музыке. Это, по-моему, самое главное. Как вам вечеринка, атмосфера? Атмосфера, я думаю, будет все отлично, все положительно. Мы сегодня увидели две замечательных церкви. Степанакерт. Просто, ну, да, нам очень-очень нравится. Намного больше нравится, чем Ереван. Но Ереван – это город ночной, а Степанакерт, ну, вообще полностью Карабах – это все это дневное, ночное, вот, ну, повседневное. Нам очень все нравится. Ой, вы знаете, публика вообще замечательная. Нас, наверное, так даже в Украине встречают, как встречают в Армении. Нам очень приятно, мы надеемся, что Лира Кубатовна обязательно нас в следующий раз опять пригласит. И видно, люди ждали этого очень долго, этого праздника. И этот праздник наступил, и они полностью отдыхали. Я надеюсь, что им очень понравилось наше выступление. И я надеюсь, что мы будем больше им дарить счастья, улыбок, тепла и море удовольствия. Баримсет. У тебя корни карабахские? Да, у меня папа из Мартуни, у мамы есть карабахские корни в том числе. Первый раз в Карабахе?
Нет, второй. Первый раз мне было 6 лет, когда я приезжал к бабушке своей, к дедушке. И вот так получилось. Нас пригласили, и мы дали добро. Я был только за, чтобы приехать в Карабах. Все-таки родина предков моих, да. Большой процент, большое количество процентов родины моих предков. Поэтому я был за, чтобы приехать сюда. Ну как тебе Карабах? Я могу сказать, что очень добрые люди, и, конечно же, в них чувствуется сила, настоящая сила. Когда мне было 6 лет, я не совсем все понимал, но сейчас достаточно высокий уровень, и ничем не уступает в Москве, скажем так, вот в хороших, в элитных местах. А как публика? Шикарно. Возможно, намечаться будет концерт в ближайший год. Мы сейчас решим с нашей компанией, с нашим директором, да? Может быть, мы сделаем. Я буду только за. И вы знаете, мне было очень приятно. Вчера ко мне дядя мой приехал, которого я не видел 20 лет. 20 лет я его не видел. И он приехал с семьей, с племянниками, все родственники мои. Я их не знал. Сегодня я еще к бабушке поехал своей, которой 83 года. Она плакала, радовалась. Что я хочу пожелать всему Карабаху? Я хочу пожелать терпения еще, потому что я понимаю, все это сложно, на ноги становиться. Уже прошло много лет, но все равно Карабах стоит, выдерживает. Да? Вот карабахские армяне, они везде отличаются. В Москве, в Америке. Вот эта сила, она отличается. Поэтому вам терпения, крепкого здоровья вам и всем вашим близким. Ну, а мы, артисты, чем сможем, всегда можем поддержать вас. Չկայիր, ինչ որ բան կարծես, թերի է ինկյակում ու կեզ ասպած, ինձ ու այդպես հիմա չունեն, ոչ ինչ պակաս, երջանիկ եմ տես, որ դու ծնվել ես, որ դու կաս ու հենց, տեսնում եմ կեզ, մորանում եմ ամեն ինչ, ու բեջի ինձ, էլ ոչ ինչ, սևուկ սևուկ որ գալիս եմ Արցախ, միտեսակ լրիվ հանգստանում եմ, ռիլաքս է, ինչ-որ լավ տրամադրություն է միշտ, որովհետև ժողովրդից է գալի, տեղից, տարածքից, ամեն ինչից, ես այդ հաճախ ելույթ եմ ունեմ ստենդալ ակումբում, և կարող եմ ասել, որ դեկտեմբերին, այսպես տոնական, հա, նոր տարվա հետ կապված կլինի եւս իմենահամերգ ստենդալի, այսպես ասած ստենդալ ակումբում, յուրահատուկ հանդիսատես արցախցին. Շատ լավ հանդիսատեսը, շատ տակ ընդունող։ Միևնույնը, եթե Արցախցուն դուր չի գալի արտիստը, երկիչը նա չի տենց ընդունի։ Էթիկայի դուրս գալով ուղղակի մի քիչ կծափարի, բայց իմ առումով ես միշտ բեմ եմ բարձանում ու այդ էներգիան ժողովրդի հետ սենց լավ տրամադրությունը փոխանցվում է։ Այսինքն ես գումեմ, որ Արցախցի հանդիսատեսը ինձ միշտ սպասում է, միշտ ուզում է, որ ես գամ։ Պարտին ինչպես է ընթանում, տարբերվում է Երևանյան պարտիների։ Անկեղծ ասած, ես Երևանյան ոչ մի պարտի չեմ գնում։ Մոսկովյան պարտիներին։ Դե Մոսկովյանը իհարկե ուրիշ է բնականաբար, բայց կարծում եմ այդ առումով Արցախը եւ արցախցիները միշտ ավելի շատ մոտ են դեպի Մոսկվային, քան թե Երևանին։ Եվ երաժշտական առումով, եւ ընդհանրապես, հա, այդ ինտելեկտուալ եւ այսպես ակումբային կուլտուրան Արցախում ավելի իմ կարծիքով ռազմիտի զարգացած է, հաստա Երևանում։ Եվ Արցախի հեռուստադիտողին քո մաղթանք։ Ես սիրում եմ ձեզ, սիրելի արցախցիներ, շատ ուրախ եմ, որ Արցախում եմ, այս համերգին մասնակցեցի, եւս մեկ անգամ ձեզ բոլորի տեսա, իմ սիրած Արցախը տեսա, հիմա եկել ենք պարտի, ամենալավն ու բարին եմ ձեզ ցանկանում, մի շնոր հանդիպում։ Հատուկ հյուրերից պարտիի, հատուկ հյուրերից, թե ինչպես է տրամադրությունը և արդասրակ ինչպես սիրեցին Արցախը։ Տոմա պիտի օգնես։ Մեծ հաճույքով։ Սալո, how do you like Nagorno Karabakh? And how do you like our summer party? Esto es perfecto. Desde que he llegado aquí ha sido todo increíble. Una calidad artística impresionante de los chicos de Voices of Artsakh. Es buenísimo todo lo que hacen ellos. Y esta fiesta en especial, la fiesta de fin de verano, es buenísima, tiene muchísimas cosas, mucha energía, muchos cantantes y realmente es perfecto, very nice. Պարզվում է, որ ինքը շատ ուրախ է, որ Արցախում է, շատ ուրախ է, որ ծանոթացել է եւ համագործակցում է Արցախի ձայնի հետ։ Շատ գոհ էր երեկվա համերգից։
ասում են, որ ժողովուրդը շատ ջերմ է ընդունել նրան, իսկ ինչ վերաբերում է այսօրվա պարտին, ասում են, որ շատ մեծ էներգետիկա է զգում։ Գոնսալոն բացի երգիչ լինելուց նաև շատ լավ շոումեն է եւ դիջեյ։ Նա Իսպանիայում նա շատ լավ պարտիներ է կազմակերպում եւ վարում եւ այսօր դեռ ամեն ինչ արժևում է, սպասում են Գոնսալոյի ելույթներին։ Miles de gracias a toda la gente que me ha tratado súper bien aquí. Desde el primer momento que yo he llegado, me han tratado como a un rey, han estado por mí todo el tiempo cuidándome. Así que muchísimas gracias a toda la gente de aquí de Artsakh. Y bueno, los quiero mucho y será hasta una próxima. Espero que haya una próxima. Վերջին open air party-ն է այս տարի եւ վերնագիրը իզուրչի որ կոչվում է The Endless Summer of Party, թեման ամառն է, ուրախանում ենք միասին, ես փորձում եմ նրանց հրավիրել party, այո, որպեսզի նրանք անկաշկանդ party-ն։ Մաղթում եմ բոլորին լավ տրամադրություն եւ ուսում եմ որպեսզի այսպիսի առիթներ ավելի հաճախակի լինեն։ Ցանկություն եմ իրան ներկայացնելու Սարո Վարդանյան, մեր հայրենակիցը, որ ապրում է բավականին հեռու եւ իմ հրավերքով Մոսկվայում ծանոթացանք, իմ հրավերքը նա չմերժեց, ինչի համար հատուկ շնորհակալություն եմ Սարոին եւ այսօր նա նույնպես գտնվում է Լեռնային Ղարաբաղում, իդեպ առաջին անգամ Լեռնային Ղարաբաղում, իսկ երեկվա համերգը ցույց տվեց, որ Ղարաբաղը իրեն իսկապես շատ սիրեց։ Ես էլ շատ սիրեցի Արցախի ժողովրդին։ Ես առաջին անգամ եմ, բայց որտե՞ղ ես նոմ էս մեր հայերը լավ վիճերինք է կատարվում, ես ուրախանում եմ։ Շատ ուրախ եմ, որ այս գեղեցիկ օրերի կապակցությամբ հրավիրված եմ Արցախ, մեծ աջակցություն եմ այստեղ եւ ունեմ հրաշալի տրամադրություն։ Դեռ ավարտված չէր պատերազմը, այստեղ գալիս էին քամերներով եւ հանդիպում են ունենում եւ զինվորների հետ եւ իհարկե բնակչության հետ։ Չեմ ուզում այդ տարիները հիշեմ, որտեղ տարիները առասարակ պետք չի հիշել, պետք է մոռանան այդ տարիները, բոլորս էլ մոռանանք եւ ամեն տարի տարբերությունը ես զգում եմ, ես հասարի տեսնում լիարժեք նորմալ նույնիսկ միգուցե եւ բարձր հնչի, բայց եվրոպական երկիր եմ տեսնում, որտեղ հրաշալի երիտասարդությունը, բոլորը շատ գեղեցիկ են, շատ լավն են, լավ տրամադրված են եւ ամենակարևորը ներսում, իրանց ներսում կա հա տոն հասկացողությունը, ինչը մի քանի տարի առաջ չկար, տոն հասկացողություն։ Հա, ուղղակի այդպես գրված այսօր տոնն է, մարդիկ ներսում տոն է եւ երիտասարդները շատ լավ են։ Այդ ամենակարևորն է եւ կարծում եմ, որ երևի թե մյուս տարի 2013-ին, 14-15 ամեն ինչը կամաց-կամաց դեպի դառնա այնպես, որ կմոռանանք անցյալը եւ գնանք միայն լավ ապագա։ Ղարաբաղի մասին շատ վաղուց էի որոշում, երկել ուղղակի դες չի ստացվում։ Երբ որ եկա Ղարաբաղ, շատ ավելի լավ ուսումնասիրեցի ու ճանաչեցի ամբողջ Ղարաբաղը, ամբողջությամբ, այդ ժամանակ արդեն ծնվեց այդ միտքը անպայմանումներով երկերկացանքում ես եւ հաճույքով գրեցի երկը, հաճույքով կատարեցի երկը եւ հաճույքով նկարանեցի հենց Ղարաբաղում տեսարանովակը։ Ես ասեմ, որ Երևանում նույնիսկ այսքան շատ լավ դրամատություն ոչ միշտ է լինում բարձրներին, ինչքան որ այստեղ է հիմա, ու ես համոզված եմ, որ ոչ երեկոն բոլորիս համար լինելու է լավագույն երեկոներից մեկը եւ այդ տոն հասկացողությունը ամենակարևորը ներսում կա գլխի մեջ կա մեր բոլորի, որ այսօր տոն է եւ մենք իսկական տոնական դրամատություն ենք։ Մեր երիտասարդությունը ավելի շուտ արժանի է նրան, որ ունենա մշտականը, զվարճանալու լից կաթապվելու ինչի չէ եւ սպասված է, այո, շատ։ We'll be right back.
ռեստորանային համալիրի ջրային պարահրապարակում սպասված առաջին փարթի մասնակիցները բարեցին ու վայելեցին ակումբային հիթային ընչյունները։ Թերևս այսպիսին էր ժամանցի այս ձևաչափը ու ամառվա վերջին օրը։ Այսքանով։